Բարև ձեզ։ Ես Քրիստինե Փիրուզյանն եմ եւ շարունակում եմ ներկայացնել մեր պատրաստած ռեպորտաժների շարքը։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց եւ աղջիկներին միամսյակի կապակցությամբ։ Այս անգամ փակագծերը չեմ բացի, պարզապես նշեմ, որ մեր ռեպորտաժի հերոսուհիներն ունեն հետաքրքիր աշխատանք եւ նախասիրություններ։ Մարիամը մինչ ոստիկանության հրեշտակների գումարտակում ծառայության անցնելը սովորում էր Երևանի պետական համալսարանում։ Մասնագիտական ընտրությունը դեռ պատանեկության տարիներին էր կատարել։ Բանասիրության ֆակուլտետն ավարտելուց հետո, սակայն Մարիամը որոշում է չզբաղվել իր մասնագիտությամբ եւ ընդունվում աշխատանքի ոստիկանության համակարգում։ Ոստիկանության հրեշտակների գումարտակ ստեղծելու մասին ընկերներից է իմացել, հետո արդեն, ինչպես ինքն է ասում, ժամանակին կողմնորոշվել եւ 3 տարի է շապատը մի քանի անգամ նրան համազգեստով կարելի է տեսնել հիմնականում մայրաքաղաքի փոքր կենտրոնում։ Նաև ծառայակից ընկերների հետ պահպանում է հասարակական կարգը եւ ոչ միայն։ Խնդիրները բազմապիսի են, երբ փողոցում ես։ Դա կարող է լինել երեխայի հետ կապված խնդիր, երեխան վայր ընկավ, բուժօգնություն առաջին ցուցաբերել, զբոսած շրջիկների հետ կապված ուղղորդել։ Մարիամն ասում է, կնոջ ներկայությունը ուժային կառույցներում ոչ միայն հետաքրքիր է, այլև անհրաժեշտ։ Ինքնույն ծառայակից մյուս կին ընկերները կարողացան կոտրել բոլոր կարծրատիպերը։ Նրանք վստահ են, կինը կարող է ամենալարված իրավիճակներում արագ կողմնորոշվել եւ ինչու՞ չէ օգնել ուժեղ սեռի ներկայացուցիչներին։ Կանայք արդեն ներգրավվածություն ունեին ազգային ժողովում, կանայք ներգրավվածություն ունեին մեծ քաղաքականության մեջ կուսակցություններում եւ ոստիկանությունում կանանց ներկայությունը այդքան էլ մեծ աղմուկ չհանեց, եթե աղմուկ հանեց, ապա միայն դրական իմաստով, կարծում եմ։ Իսկ լեզվաբանի մասնագիտությունը Մարիամին այս աշխատանքում հաճախ է օգնում։ Նման աշխատանք ընտրելու որոշումը առաջինը ողջունել են ընտանիքի անդամները։ Հասարակության վերաբերմունքը ոչ այնքան զարմացական էր, որքան հիացական, որքան էլ զարմանալի հնչի, եւ կինը համազգեստով այդ նորույթը աղջիկներին ոգե շնչում էր, նույնիսկ շատ բազմիցս դեպքեր են եղել, երբ մոտեցել եւ խնդրել են, թե ինչ ընթացակար կարող եմ անցնել, ես էլ ինտեգրվեմ ձեր ծառայությանը։ Իսկ տղամարդկանց իսկապես հիացական, որ ունենք այսպիսի կանայք։ Ես չեմ զգացել, որ հասարակությունը մեր աշխատանքի ռեալիզացման այդ փորձում որևէ նեգատիվ վերաբերմունք ցուցաբերի։ Ես չեմ զգացել։ Մարիամի հետ ինձ ու Քրիստինեին երկար զրուցել չհաջողվեց, ծառայության մեջ էր։ 063-0611 Կապի մեջ է։ Մենք շրջադայում ենք, մեզ մոտ ամեն ինչ նորմալ է։ Եղավ, ապրեք, ուշադիր եղեք, մոտեցեք երթուղու կենտրոն։ Եղավ, ընդունեցի, ներեցեք, ստիպված օգնեցեք երթուղու կենտրոն մտնելը։ Դեք էլ բարի կարել։ Սեդան մասնագիտություն ստանալ չի հասցրել, շուտ են տանի կազմել եւ իր կարեւորագույն խնդիրն այսօր 4 երեխաների մայր լինելն է։ Ամուսնությունից ընդամենը մի տարի անց նրա օրվա մեծ մասը զբաղեցնում են երեխաները։ Սեդան բազմազավակ մայր դարձել է շատ կարճ ժամանակում, գայանե շողակաթ ռիփսիմե։ Նրանք լույս աշխարհ են եկել ընդամենը 5 րոպեի տարբերությամբ եւ ընդամենը մի տարի անց փոքրիկների թիվը համալրվել է եւս 1 զավակով։ Աղջիկներն արտակնապես են միայն նման բնավորությամբ տարբեր են ու շատ չարաճճի։ Իսկ փոքրիկների խնամելու համար Սեդային հավանաբար հրեշտակների մի մեծ գումար տակել չի կարողանա օգնել, բայց նա միայն կարողացել է հաղթարել այս փորձությունը։ Սկզբում կասկածում էին, որ երյակ էր, նրանից հետո Երևան գնացինք, հաստատեցին, որ 3 հատ է։ Այ անսովոր չի ձեր համար, կամ շրջապատի համար, դե դուք արդեն շատ անսովոր էր, նախ մեզ համար, երկրորդը շրջապատի համար, որ 3 հատ մի անգամից աղջիկ։ Օգնում են տան անդամները, տատիկը, պապիկը, հարևանները։ Սեդան ասում է, փոքրիկներին մեծացնում է, բայց նրանց կյանքը պլանավորել չի պատրաստվում, ապագայում լրագրող կդառնան իրավաբան թե ոստիկան, թող իրենք որոշեն։ Սիրողական նկարող եմ, ինձ համար հոբի է, ու դրանից հետո տարբեր աշխատանքներ, այսինքն ես միշտ սիրում եմ ինչ-որ նորը սովորել, անկախ տարիքից, ու ինձ թվում է դեռ էլ շատ բաներ եմ սովորելու ու իրականացնելու, ամեն ինչ հետաքրքիր է ինձ համար, և սովորելը, և իրագործելը։ Կաթի և կաթնամթերքի արտադրության տեխնոլոգի մասնագիտությունը չի խանգարում Լիլիթ Ավետիսյանին ստեղծագործել։ Լիլիթի դեպքում այս բառն ավելի քան իրական արժեք ունի՝ թերթից պատրաստված գեղեցիկ տուփեր, զարդատուփեր, հասեղնագործություն, մի խոսքով այն ամեն ինչ հնարավոր է կոչել հենդմեյդ, ձեռքի աշխատանք։ Այսպիսին է նրա հավաքածուն։ Քանի որ չկային շիվերը,
չէի ճարում ու մտածեցի, որ կարելի է դա անել թղթից։ Ուս թերթից սարքեցի շիվերը ու գործեցի, հետո ներկում ես, լակում ես և ստացել եմ այս զամբյուղը։ Լիլիթը նորարարության կողմնակից է, արվեստի գծով մասնագիտական կրթություն չունի, բայց վստահ է, որ այն, ինչ իրեն անհրաժեշտ է, կարող է պատրաստել սեփական ձեռքով։ Ես ինչը որ տեսնում եմ, մտածում եմ, սա ես կարող եմ ինքս անել։ Անգամ ես տան վերանորոգումը, անգամ իմ ձեռքերով եմ արել իմ սենյակի։ Այսինքն ես դա էլ եմ կարողանել, ասես չգիտեմ, կարողանալնա թե իմ բնավորությունն է, որ պետք է անպայման ես անեմ։ Ես դրանից հայտյուկ եմ ստանում, երբ որ դա իմ արածն է։ Լիլիթը մոդելավորում է նաև իր հագուստները, նկարում մետաքսի վրա և իր աշխատանքներով զարմացնում բոլորին։ Շարֆերի վրա եմ նկարում, այսպես։ Ես խոսքով շատ աշխատանքներ ունեմ, ուղղակի հիմա սիրում եմ կտորի վրա ստեղծագործել։ Կտորի վրա սիրում եմ այո ստեղծագործել ու հիմնականում երևի հենց ծաղիկն է։ Վերջին ամիսների նորարարությունը տնային պայմաններում պատրաստված այս օճառներն են։ Մի անգամ նայեց մինչ այդ օգտագործած օճառների բաղադրությունը և որոշեց պատրաստել ամեն ինչը բնական։ Հիմա օճառները ես պատրաստել եմ բնական յուղերով, իրա մեջ ոչ մի սինթետիկ նյութ չկա, մազերի համար, մաշկի համար, իր օգտակար բոլոր բաղադրություններով կազմում եմ ես իրա բաղադրատոմսը և պատրաստում եմ։ Այս օճառները պատրաստված են բնական նյութերից և նախատեսված են տարբեր տեսակի մաշկի խնամքի համար։ Տեխնոլոգիան չի բացահայտում, բայց վստահ է ցանկության դեպքում ամեն ինչն էլ հնարավոր է պատրաստել։ Բացի օճառներից ամանի հեղուկ անգամ ինքս եմ պատրաստում, լվացքի փոշին, ես ոչ մի բանը պետական քիմիական նյութերով չեմ լվանում։ Լիլիթը, Մարիամը և Լիաննան ընդամենը 3-ն են այն միլիարդավոր կանանցից, որոնք ապացուցելու ոչինչ չունեն։ Պարզապես նրանք օրինակ են, որ կինը կարող է հաջողակ լինել ամենուր։